Իա, Մարգարիտա ջան, ես էլ как раз գնում էի բանկոմատից փող անեի, տան վարձը տայի։ Միանգամից 2 ամսվա։ Մի տեսակ հավատս չի գալիս։ Հավատացեք և կտրվի ձեզ ձեր հավատքի չափով։ Անցեք, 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 այ անցեք, անցեք։ 1000 դրամ։ Արա Գոնչո, 4 օրն անցավ, փող ո՞ւր ա, ինչքան պտի հետևիցդ ընկնեմ։ Վազվռատ ջան, այդ փողը ասել էի, որ թե չէի ասել։ Դարդ, հələ կպի էս ավտոն շուռ տուր։ Ախպերս, զավակ տանեմ, իրա պարտքերի համար իմ ավտոն ինչ է շուռ տալիս։ Էդ իրա պարտքերի համար չի, էդ քո հագածի համար ա։ Դու քաղաքի դեմքն ես, հազար ձևի տուրիստ ա նստում, էս ի՞նչ ես հագել, արա։ Նենց տպավորություն ա, ոնց որ Էրեբունի Երևանի սալյուտը վրեդ են կրակել, դու էլ չես հասցրել ու խոտելնես։ Ապրես, 1000 դրամ ստացի, գնա էլի։ Եկել ենք լիկյորի աղջկա համար հարսանեկան զգեստ ընտրենք։ Փողն էլ սկսել ա գալ, սաղ կփակվեն, Վազվռատ ջան, ուղղակի էս բանկոմատը օրական լիմիտ ունի, շատ չեմ կարողանում հանեմ, էլի, հեն այսօր 400 հազար կարողացա հանեմ, վերցրու։ Էս անգամ գոնե մի քիչ տվեցիր։ Դե չէ, դագաղդ արդեն պատվիրել էի, դարդի հետ եկել էինք չափսերը վերցնենք։